Haka și Neaca în Gorzneuțeană, Scăbuța Ieverea, Scăbuța în Orenchiet, Carpat, Azbiț în Closer, Azbiț în Cadra, Sătărea, Mica Neaca, Orenchina Hadită, Cazmovela, Oarcvela și Agir Marminerii, Cănarcman, Umen Cava, Pata, Sfântită, Uțină, Evara, Cea, Cuțină, Întamene, Ierec, Meng, Noriți, la Rațuțici, la Rameșagelu, Țeto, Ugarkele Kelisha Agir Marminerii, Cănarcman, Uef, Ditomuțună, Răstană, Aftin, la Rameșagelu, Stalbera, Cănarc, Caravaruțan, Văpisi pe necaravarața în lista asta, fi până când avea granițe pe bereca în care eu vă cânăr. Este într-un nume, merg mai mare la varța în lui, că atât de mult pe hastul mai vrei, este înțesor. Et la rămășa că ați mi dar vrea că cu varte în aer zăiesc, vor da în hazna de ori în care vă cânăr, chiar îi de la că în carte cât ne. În ce pasă ați văd de sau vă dă? Eu mă știu la mai loc, dășmărățiune, որ համայնքները հանդիպում են դրսենպլանվելու շարման ժամանակ ասկատարվելի ընթացքում, մենք գործել ենք գյուղական համայնքների համար, ինչպես գրված է նախագծում, սահմանել նվազագույն նորմեր, որոնք սահմանեն անվտանգության պահանջները, գրված է ինչ պարքի, և բնության և քաղաքաշինական միջավայրի ներդաշնակության խնդիրները. Կարծում եմ, որ ուրեմն նախնական հաշվարկներով, ոչ թե կարծում, այլ նախնական հաշվարկներով, ուրեմն այդ փոփոխության հետևանքով շուրջ 37%-ով հաշվարկների դա նվազում է կենտրոնի արժեքը գյուղական համայնքների. Այսինքն իջացնելով, նեղացնելով շրջանակը կենտրոնի քննիքների գյուղական համայնքների համար, ապահովելով միևնույն ժամանակ անվտանգության և բնականոն զարգացման, կարող զարգացման անհրաժեշտությունը, մենք ստացել ենք այսպիսի արդյունք, այսինքն շուրջ 37%-ով կնվազի, կարող եմ ասել, որ այս փորձը օրինակ Ֆրանսիայում կիրառվում է, նույնպես նախատեսել եք կազմակերպելու և սահմանափակումների կարգից ունենալ, որը ևս ելցել եմ ֆրանսիական օրինակից, ու կարծում եմ սա է։ Մյուս հարցը միջգերատեսչական հանձնաժողով, ուրեմն ներկայումս գործող պարքով գենպլանների համաձայնեցումը հաշվի առնելով դա բազմադիսցիպլինար գործնեության տեսակ է, այսինքն առնչվում է բազմաթիվ ոլորտներին, շահագրգիռ մարմինները թվով 15, եթե չեմ սխալվում, շահագրգիռ մարմինների հետ համաձայնեցման անհրաժեշտություն կա, և դա տրամաբանական է և հիմնավորված։ Այդ իսկ պատճառով, քանի որ դա բավականին սովորաբար գլխավոր մատակարարիցը մեծ հաստատուկտ է, իրենից ներկայացնում ծավալող աշխատանք է, համաձայնեցումները առանց նախապես ծանոթանալու խնդրին դժվար է իրականացնել և լիազոր մարմինների և շահագրգիռ այլ մարմինների կողմից։ Ուրեմն ընդհանուր մոտեցումներ ձևավորելու նպատակով կստեղծվի հանձնաժողով, որտեղ կներգրավեն բոլոր այդ մարմինները, բնականաբար տարածքային կառավարման, պետական կառավարման տարածքային մարմինները, և միասին փուլ առ փուլ կքննարկեն, սկսած առաջադրանքից նախագծման, կքննարկեն ուրեմն նախագծման ընթացքը։ Եվ միայն դրական եզրակացության առկայության պարագայում, ուրեմն կենտրոն կարող է ամենքը հաստատել։ Ես կարող եմ տրգնվել երեք։ Այո, բնականաբար, որտեղ կներգրավեն բոլոր շահագրգիռ մարմինների ներկայացուցիչները, որը հիմնավորված է, որովհետև առաջինն է բոլոր շահագրգիռ։ Հա, չներողություն, դեռևս կա։ Պետական բյուջեի միջոցներ։ Ես օրինակի համար բերել Սևանին հարակից, Սևանալիքին հարող համայնքների գլխավոր մատակարարների մշակման օրինակը, որը Հանրապետության նախագահից հանձնաժողովի միջոցառումների ծրագրերի մեջ էր ընդգրկված և հաստատվել է կառավարության կողմից որպես միջոցառում։ Ուրեմն այս նպատակով պետությունը պետական բյուջեից տրամադրել է համայնքներին, այսինքն
Հումար է դրամատրել բաղակաշնության նախարարությունը, որի շրջանակներում կադաստրի կոմիտեից ձեռք են բերվել տեղագրական և կադաստրային հանգույցներ և դրամատրվել են անվճար համայնքների, որը բավականին զգալի գումար է ներկայացնում. Սա է օրինակը, և բնականաբար արդեն հիշատակեցիք թողերի կատեգորիայի փոփոխությունից առաջացած գումարները և պետական և համայնքային թողերի օտարումից առաջացած գումարները և պետք է նկատարկի համար։